այս իրավիճակի հետ կապված տարակուսանք է հարուցում Ադրբեջանի պաշտպանության նախարարության այն պնդումը, որ ռուս խաղաղապահ զորախումբը տեղեկացվել է այս հարցակման մասին, այս ինչպես իրենք են կոչում օպերացիայի մասին. Լեռնային Ղարաբաղը գտնվում է ռուս խաղաղապահների պատասխանատվության ներքո եւ անվտանգության երաշխավորը ստեղության ռուս խաղաղապահներն են։ Եթե տեղեկացվել են նախապես, ապա ինչ գործողություններ են ձեռնարկել այս հարցին, ես հույս ունեմ, որ մեր ռուս գործընկերները կտան պատասխան։ Նաև տարակուսանք է հարուցում այն հանգամանքը, որ իր այսօրվա հայտարարության մեջ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանին և Ադրբեջանին է կոչանում դադարեցնել լարվածությունը, էսկալացիան, որն է Հայաստանի մասնակցությունը այստեղ, մենք բոլորս գիտենք և բոլորը գիտեն ոչ միայն մենք, որ Հայաստանը չունի ռազմական ներկայություն Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության վրա։ Ին ամսից ավել է, ինչ Լեռնային Ղարաբաղը շրջափակված է, Լաչինի միջանցքը փակվել է և դա արվել է առնվազն մեր ռուս գործընկերների թողտվությամբ։ Ես ձեզ պետք է խնդրեմ առնվազն իմ անունից, որպես ազգային ժողովի պատգամավոր, այդ հարցը ուղղել, հասկանանք, ունենք մենք Լեռնային Ղարաբաղում Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգության ապահովումը ստանձնած ռուս խաղաղապահներ, ներկայություն այնտեղ մենք ակնկալենք վերջապես, թե ոչ, մի շարք անգործության դեպքերի ենք ականատես եղել, դա ունենք թե ոչ, և հասկանանք, մենք կարող ենք մեր դաշնակիցների վրա հույս տնել թե ոչ։ Հայտարություններ ենք արել ՌԴ խաղաղապահ զորախմբի գործողությունների հետ կապված, նշելով, որ այդ գործողությունները լիարժեք չեն, մենք կոչ ենք արել լիովին իրականացնել իրենց հայտարությամբ ստանձնած այդ պարտավորությունները ՌԴ խաղաղապահ զորախմբի։ Այս կապակցությամբ ես լսեցի ձեր հորդորը և փոխանցեմ ՌԴ գործընկերներին։ Ոչ եմ անում ԵԽԽ Հայաստանյան պատվիրակության, ինչպես նաև մյուս բոլոր պատվիրակությունների անդամներին անհապաղ տեղեկացնել մեր բոլոր գործընկերներին, ընդ որում տեղեկացնել իրավիճակի լրջության մասին, տեղեկացնել նրա մասին, որ էթնիկ զտումը պարզապես քաղաքական հայտարարություն չի, էթնիկ զտումը միջազգային լրջագույն հանցագործությունը ամենածանր քաղաքական հետևանքներով պետությունների համար, և պահանջել և ստիպել, որպեսզի վերջներս համապատասխան ռեակցիա տալ։ Ռոպեներ առաջ կարծես տելուր տարածվեց, որ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարությունը նախատեսում է նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ հրավիրել։ Մենք այսօր ավելի քան որևէ այլ օր պիտի մտածենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին, որովհետև միայն այդ կերպ մենք կարող ենք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը և իրավունքները ամեն օր։ Առաջին հերթին մտածել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին և մտածել այն մասին, թե դրա մասին չմտածելը ում ջրաղացին է ջուր լցնում և արդյոք դա օգնում է մեր թշնամիներին, թե խանգարում։ Հարգելի քաղաքացիներ, ես կրկին ձեզ կոչ եմ անում լինել զգոն, չտրվել տարատեսակ հայտարարություններին և կարծում եմ, որ յուրաքանչյուրս մեր տեղում պետք է այս շատ ծանր իրավիճակում կատարենք մեր աշխատանքը, և ես չեմ կարծում, որ փողոցը այնտեղն է, որտեղ պետք է մենք կարողանանք պաշտպանել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը։